Առաջին զեկույցն աշխատակազմի ղեկավարին Արեք Սարգսյանն անդրադարձավ նախորդ շաբաթվա ընթացքում մարզի ղեկավարի կողմից տրված հանձնարարականների կատարման ընթացքին։ Արթուր Նալբանդյանի համապատասխան հանձնարարությամբ մարզպետները եղել են մարզի խոշոր համայնքներում, մասնակցելով դրանց հինգամյա զարգացման ծրագրերի հանրային քննարկումներին։ Մարզպետն էլ հավելեց, որ շաբաթվա ավարտին Լոռու մարզի 4-5 համայնքների կողմից ներկայացված լավագույն զարգացման ծրագրերը կքննարկվեն վարչապետի կողմից հրավիրված խորհրդակցությունում։ Հետևողական լինել համայնքների հատկապես հողի հարկի, հողի և գույքի վարձակալության գումարների հավաքագրմանը հանձնարարական ուղղվեց փոխմարզպետներին։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաշ Պապոյանի տեղեկացմամբ ապրիլի 21-ի դրությամբ սեփական եկամուտների հավաքագրումը կազմել է տվյալ ամսվա 45.3%-ը։ Հողի հարկի մասով պլանավորված 3 միլիոն դրամի դիմաց հավաքագրվել է 10 միլիոն կամ 30.7%, գույք հարկի մասով 51 միլիոն դրամի դիմաց 25 միլիոն 800 կամ 50.5%։ Տեղական տուրքի կատարվականը կազմում է 73%, պետական տուրքի 68%, իսկ վարձակալությանը 37.3%, այսինքն պլանավորված 18 միլիոն դրամի դիմաց հավաքագրվել է 6.732.000 դրամ։ Վերջին 3 ամիսներին հողի հարկի և վարձակալության հետ կապված բաց ունենք, և մենք ամեն ինչ անելու ենք, որ այս ամիս այդ բացը լրացնենք, որովհետև նախորդ ամիս որոշ պայմանավորվածություն կար, մենք չկարողացանք այդպես այդ պայմանավորվածությունը կատարենք, դրա համար պիտի ամեն ինչ անենք, ուշադրություն ենք դարձնում հիմնականում հողի հարկին և հողի գույքի վարձակալությանը։ Սպիտակի տարածաշրջանի որոշ համայնքների ղեկավարներ դժգոհություն են հայտնել, որ չնայած գումարները հավաքագրված և փոխանցված են, սակայն պետական աջակցության մաչելի գներով տրվող կանանացան ծորենի և գարուսերմացուն դեռևս չեն ստացել։ Համայնքի ղեկավարներ ունենք, ինձ զանգել են սպիտակի տարածաշրջանից, դժգոհում են, որ պարտանյութը տեղ չի հասել փողը վաղուց վճարել է, սերմացուն տեղ չի հասել փողը վաղուց վճարել է։ Յուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը պարզաբանեց, որ պատճառները տեխնիկական են և առաջիկա օրերին սերմնացուն և պարարտանյութը ամբողջությամբ կհասնի հասցեատերերին։ Կավ չունի, ուզում է 10 կիլոգրամ լինի, հիմա գարնանացանը որ անցավ, ուզում է 100 լինի, ուզում է 200, գարնանացանը Այդուհանդերձ մարզպետը խիստ հանձնարարական հնչեցրեց։ Կասես մարզպետը խորհրդակցության ժամանակ հարցը բարձրացրել ասել մարզուի, դու ինչի կարիք ունես։ Պարտանյութը հասկացան, մեր շաբաթ կարի, բայց սերմացուի հետ կապված ի՞նչ խնդիր կա։ Ես որ ընդրանի ես երեկ եմ հետ խոսացել։ Եթե երեկ խոսել ես, ուրեմն պատասխան եմ, սպառիլ չի եղած, խորհրդակցությունը որավարտել, միանգամից գյուղապետի հետ խոսես։ Ինչ վաբերմա Արթուր Նալբանդյանի նախորդ շաբաթ տրված հանձնարականին գարնանացան ծորենի և գարուսերմացուն առաջնահերթության բախշվել է այն համայնքներին, որտեղ աշնանացան ծորենի շուրջ 1000 հեկտարի ցրտահարություն է տեղի ունեցել։ Վարչության պետը տեղեկացրեց, որ հանձնարարությունը լիովին կատարված է։ Հակոբյանը հայտնեց նաև, որ գյուղատնտեսության նախարարության կողմից 550 կիլոգրամ մկնդեղ է ստացվել, որը կօգտագործվի 6800 հեկտար տարածքի համար։ Հաջորդ հանձնարարականը կրթության ոլորտին էր առնչվում անդրադառնալով պաշտպանության նախարարության կողմից օրերս անց կացված ազգ բանակ համաժողովին և վերջինիս ընթացքում քննարկված նոր նախաձեռնություններին պատիվ ունեմ և ես եմ նախագծերին Լոռու մարզպետարանի աշխատակազմի ղեկավարին, կրթության, մշակույթի և սպորտի վարչության, զորահավաքային նախապատրաստության բաժնին հանձնարարեց համագործակցաբար աշխատանքներ իրականացնել համայնք դպրոց Սինկոմիսարիատ կապն ամրապնդելու դպրոցներում նախագծերի վերաբերյալ իրազեկման աշխատանքներ իրականացնելու ուղղությամբ։ Վերջին դասի միջոցառումների անցկացման վերաբերյալ ևս խիստ հանձնարարական է հնչեցնում Արթուր Նալբանդյանը, միջոցառումները դպրոցներում կազմակերպել առանց ավելորդ ծախսերի և շքեղությունների։ Չապիս դուս հետևողական է լինելու, որպեսի որև է մի դպրոցից մեն դժգոհություն չունենան։ Որև է մի դպրոցից, որդև արդեն սկսվել է միջոցառումների ծրագրեր կազմել, նախապատրաստական աշխատանքներ տանել, դպրոցում 20-25 աշակ եվ կա փորձում են 25-ն էլ նույն համազգեստով, եթե դա մեզ գումարների հետ կապվա չի, պատկաստո թողան են, բայց եթե դա պտի դպրոցի դասանի 50% մոտ դժգողություն առաջացնի, ինչա դպրոցում մի ծնողը լավ ապրում և ուզում ավոր իրա երեխեն 300-500 դոլարանոց ինչ-որ մի շքեղ շորով վերջին դասին մասնակցի, բայց մեր խնդիրը դա չէ, և հետո իրա նայում է, ծնողներ պատրաստա յուրաքանչյուր ծնող իր երեխի համար ցանկացած ծախսի, գնում վարկեր են վերցնում, գնում չգիտեմ հարավանից են պարտկանում, իր տեսնելով ընկնում մրցակցության մեջ, բայց մեր խնդիրը նորից եմ կրկնում,
նորմալ վերջին դաս հասկացնելու, որը առաջավոր երևույթներից և ավելնող շքեղություններ առաջացնող ցանկացած միջոցառումից մենք պետք է ուղղակի զրծենք։ Սա որպես հասարակական ուղարկում ենք նորից բոլոր դպրոցներին։ Եվ հասարակականի տակ նշում եք մեր թեժգծի համար անպայման։ Ես գիտեմ, երկու կողմից դժգոհություններ լինելու են, որովհետև նախորդ տարիներին նորից եմ կրկնում։ Ավելի շատ դժգոհում էի, որ չեն թողնում, որ իրաճող միջոցառումներ անցկացնեն։ Բայց ոչինչ, թող դժգոհ են դրա համար։ Արթուր Նալբանդյանն անդրադարձավ նաև համայնքների ղեկավարների հետ աշխատանքին, խստիվ հանձնարարելով հետևողական լինել ինչպես ընդունված որոշումների օրինականության ապահովման, այնպես էլ դրանց իրականացված ծրագրերի հարցում։ Սպասարժության սեզոնին ընդառաջ էլ նա մեկ անգամ ևս անդրադարձավ մարզի ողջ տարածքում աղբահանության պատշաճ իրականացմանը, չնախատեսված վայրերում ապօրինի կերպով աղբաթափություն կատարելու խնդիրներին, հանձնարարելով շրջապերականներ ուղարկել բոլոր շահագրգիռ կառույցներին այս հարցում հետևողական լինելու համար։ Ու ամեն սեզոն մենք սպասում ենք գետը վարայի, որ գա մեր կեղտերը մաքրի։ Հիմա համայնքի ղեկավարները հստակ հրամանը ստացել են, փորձում են ինչ-որ բան անել, այստեղ պետք է խնդրենք նաև մեր լրատվամիջոցներին մեզ օգնության հասնեն, եթե ունենք կադրեր, փաստեր, չնայեն նրա ով լինելը, եկեք տանք եթե, եկեք այդ մարդուն պախարակեն։ Թող այդ իմանա, որ ինքը այդ քաղաքի թշնամին է, ուղղակի փնթի վիճակատիրում, իրենց նմանների պատճառով։ Մաքուր Հայաստան ծրագիրը վերաբերվում է նաև Լոռու մարզին։ Ճիշտ է, մենք մի քանի շաբաթ առաջ քննարկեցինք, խոսեցինք շաբաթօրյակների մասին, նախորդ շաբաթը մենք ինքներս շաբաթօրյակին ակտիվ մասնակցեցինք, խոսեցինք նաև օրինակ ծառայել, բայց շաբաթօրյակներով մաքուր պահել ուղղակի հնարավոր չի։ Եթե համայնքի ղեկավարը համայնքում ճիշտ աշխատանք չի կարողանում իրականացնել, ուղղակի մենք փաստի առաջ ենք կանգնում։ Ամբողջ մարզը դարձնել է կախպանոց։ Ես նաև մի բան չեմ կարողանում հասկանալ, իրեն հարգող համայնքի ղեկավարը իրենք ունի կեղտոտ ճանապարհով անցնի ու գնա համայնք։ Աշխատանքային խորհրդակցությանը վերհանվեցին այլ հարցեր, քննարկվեցին ու տրվեցին այլ հանձնարարականներ։ Անետ Կարապետյան, Արեն Ավագյան, մոլորակ։